Փետրվարի 11-ը հիվանդի միջազգային օրն է։ Հայաստանում այսօրվա մասին ոչ ոք սովորաբար չի հիշում, այնինչ այն հրաշալի առիթ կարող է դառնալ առողջապահական խնդիրների հիշեցման և գուցե լուծման համար։ Իսկ խնդիրները շատ բազմազան են։ Օրինակ, մեր հասարակության մի զգալի մասը գիտակցում է, որ ինքը առողջական խնդիր ունի, սակայն բժշկի դիմում է միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքում, թեև կա նաև հիվանդության չափազանցության գործոնը։ 250,000 Շատ-շատ է, էլ էսի մեր ազգի համար չի էլ։ Իսկ դու կողմ եք, որ ու ծխելը արգելվի կամ մեզ տուտա։ Ծխող մարդ է, հիվանդ է, հիվանդ, ոնց որ հիվանդին ասաս տեղ մի խմի։ Առողջապահության նախարար ասում էր, որ ծխող մարդիկ անհաջողակ են։ Առողջապահության նախարարը դրա համար հաջողության մեջ մեռնում է։ Բժշկի չդիմելու կամ դիմելու ու բուժմանը չհետևելու խնդիրը նախ հոգեբանական կողմ ունի։ Մարդուն միշտ թվում է, որ մեռնում են միայն ուրիշները, այսինքն սա կուլտուրայի հարց է, բայց կա նաև սոցիալական կողմ։ Ում ճնշումը, որ բարձր էր տեղում արձանագրվել, 80%-ը բժշկի մոտ գնում էին և գիտեին, որ պիտի դեղ ընդունեին, բայց չէին ընդունում։ Այսինքն բժիշկը երբ նշանակում է, պիտի մարդը նաև հետևի։ Մենք մեր առողջությանն էլ չենք հետևում, այսինքն այդտեղ կուլտուրա է խնդիրը, հա՞։ Եվ կուլտուրա, եւ մատչելիության, ֆինանսական դեղերի մատչելիության, այսինքն շատ գործոններ կա եւ վստահության։ Բժիշկների հանդեպ անվստահությունն անհիմն չէ։ Վերջերս տեղի ունեցած դեպքը ստիպում է շատ բան վերանայել։ Մեզի փոխարեն թեյ ստուգած լաբորատորիան կեղծել էր արդյունքները։ Մեզի գույնին մոտ այլ հեղոք։ Տալիս ենք լաբորատորիա։ Հավատացեք, սրտի վախով մտածում եմ, միգուցե գլխի կընկնեն, և իմ այդ ամբողջ կասկածները հոդս կցնդի։ Եվ 15 րոպե հետո բերում ենք մեզի պատասխան, որի մեջ հաշված են լեյկոցիտներ, էրիտրոցիտներ, էպիթելներ, որ անհնար էր։ Հայաստանում ավելի ու ավելի է խորանում վճարովի և անվճար բժշկության միջև եղած անջերպետը։ Եթե դեռևս հնարավոր է գտնել լավ մասնագետների, որոնք աշխատում են պոլիկլինիկաներում, ապա շատ հաճախ այդ հաստատությունների վիճակն այնքան անմխիթար է, որ նման է հետպատերազմական ինչ-որ շինությունների։ Վատառողջ մարդու համար նման պայմանները կարող են ճակատագրական լինել։ Մենք սարանք մնաց երեխա չսարանք։ Ցուրտա։ Բուժանձնակազմի աշխատանքը գոհացնում է, բայց միջանցքներում սարսափելի ցուրտ է, բժիշկների սենյակներում ջեռուցվում է, իսկ միջանցքներում ցուրտ է։ Ստիպված ենք լինում երբեմն երկար սպասել, և այդ սպասելու ընթացքում նույնիսկ առողջ մարդը կարող է հիվանդանալ։ Բժիշկներն էլ իրենց հերթին շատ տարբեր են լինում, թեև նրանց միավորում է ընդհանուր Հիպոկրատի երթումը, սակայն լինում է, որ այն շատ յուրահատուկ մեկնաբանություններ է ենթարկվում։ Ասենք, գրպանը փող դնելու սովորույթն այնքան ուժեղ է, որ հին սերնդի որոշ բժիշկներ ոչ մի կերպ չեն կարողանում հասկանալ, թե ինչ է նշանակում ապահովագրություն, որովհետև կանխիկ փող այնտեղ չկա։ Կան բժիշկներ, որ վիրուսներն Աստծո ուղարկած անձ են համարում։ Նրանք չեն գալիս մեզ վնաս տալու, մեզ չեն գալիս սպանելու, նրանք գալիս են, որովհետև կարծեք Աստված ուղարկի մեզ համար, որ օգտվենք այդ հրաշքից, նրա հետ ճիշտ աշխատելու, մեզ կարգի բերելու, մեր այսպես ասած արթնանալու։ Բժիշկները մեր հասարակության մեջ հատուկ վերաբերմունք էին արժանանում։ Ասենք, բժշկի մեքենա արտահայտությունը նշանակում է, որ ավտոմեքենան գրեթե չի շահագործվել։ Պետությունն էլ իր հերթին ամեն ինչ անում է բժիշկների հեղինակության բարձրացման համար։ Օրինակ, մեր պետության երկրորդ դեմքը բժիշկ է։ Եթե Էդմոն Մարուկյանը կամ մեր այլ գործընկերներ լինեին լավ բժիշկներ, ոնց որ Արասայանիշն է։ Այո, դա եմ ասում։ Արդեն մեջ բերեցի։ Ավանդական պատկերացումները հաղթահարելու համար, օրինակ, որ բուժզննումը կամ բժշկին լրացուցիչ անգամ դիմելը ամոթ են, տղամարդը պետք է հիվանդությանը դիմանա և այլն, մեծ միջոցառումներ են հարկավոր։ Առաջին հերթին ապահովագրության տարածում, որը կհեշտացնի բժշկի մոտ գնալու դժվարին ուղին։ Գևոր Կեմինտերյան, Սուրենք։